Գազպром Արմենիայուն պետք է անաչառ աուդիտ անցկացնել։ Տնտեսագետ Կարեն Սարգսյանը կարծում է, ուսումնասիրությունը պետք է արվի նախքան հանրային ծառայությունների ղեկավարող Հանձնաժողովում գազի սակագնի վերանայման հայտը քննարկելը։ Տնտեսագետ Կարեն Սարգսյանը կարծում է, ուսումնասիրությունը պետք է անել ավելի շուտ, քան հանրային ծառայությունների ղեկավարող Հանձնաժողովը կվերանայի գազի սակագնի հայտը։ Նախև առաջ կարծում եմ, որ պետք է իրականացվի ը՝ անաչառ աուդիտ Գազպром Արմենիայում ընդհանուր հաշգանալու համար թե իրոք կան կորուստներ, ինչքան են գազում եւ վերլուծները միջոցով նայե այդ գազի գնի գոյացման մեթոդաբանությունը վերանայվի։ Այսինքն պետք է լինի այնպիսի գին, որը հիմնավորված լինի եւ հնարավորինս զես լինի այլ ծախսերից, կողմնակի ծախսերից, որոնք հնարավոր է նայ նվազեցնել, ճիշտ վարչարարության, ճիշտ վերահսկողության արդյունքում տտեսագետի խոսքով պետք է ուսումնասիրել գազի ապորինի սպարման ծավալները ներքին կորուստները թեև գազպրոմ armenian մասնավոր ընկերություն է սակայն ուշադրության տակ պետք է վերցնել նաև բարձր աշխատаվար ձերը ես կարծում եմ որ օրենսդրությամբ հնարավոր է սահմանել մասնավորապես աշխատаվար ձի արաբդակումի շեմ որը պիսի դրանից բարձր աշխատаվար չի վճարվի Հիշեցնենք 2019 թվականի վերջին տեղեկություն, որ Գազպրոմ Էքսպորտը եւ Գազպրոմ Արմենիան ռուսական գազի մատակարարման լրացուցիչ համաձայնագիր են ստորագրել, ըստ որի 2020 թվականին Հայաստանին վաճառվող գազի գինը սահմանին չի փոխվի եւ կմնա 2019 թվականի մարտադակին։ Սակայն Գազպրոմ Արմենիան չի ծառում, որ կդիմի հանրային ծառայությունները ղեկավարող հանձնաժողով գազի սակագնի վերանայման հայտով։ Կառավարությունը չի ծառում, որ գազի ցանկացման դեպքում կս Subsidiavoris բարողներին մատակարար գինը հակառակ դեպքում սակագնի բարձրացումը կբերի շղթայական թանկացման։ Բարձրացումը կազդի նաև հայաստանյան ապրանքների մրցունակության վրա, թե՝ եթե ATM-ը շուկայում թե այլ երկրներում, եւ այսքան անհիմն այդ բարձրացումը կարող է նաև ազդել մեր ընդհանուր տնտեսության զարգացվածության վրա։ Այս պահին գազի սակագինը Հայաստանի սահմանին 1000 խորանարդ մետր գազի դիմաց 165 դոլար է։ Կապույտ վառելիքս պառողին հասնում է գրեթե 290 դոլարով։ Օտարերկրյա ներդրումներ տնտեսագետը նաև անդրադարձավ 1 այլ մտահոգիչ հարցի։ Այսօրվա ամենաարդյագան խնդիրը այ ներդրումային դաշտը կարգավորեն զդրության բացնեն, որը պետք է Կարծում եմ կаմնակարքվի շատ շուտապույտի կերպով։ Կարեն Սարգսյանը հիշեցրեց Հայաստանը Doing Business-ի բիզնես գործունեություն ծավալելու համար բարենպաստ երկրների 2019 թվականի ցանկում 6 կետով նահանջել է։ Իզաբելլա Հովանիսյանը, Մհեր Կիրակոսյան, էպիկենտրոն։